Կարլ Նիլսեն, դիմակահանդեսի նախեր կանքը։ Սա հայաստանյան պրեմիերա է։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը հյուրընկալել է Ջոն Նելսոնին Միացյալ Նահանգներից։ Դիրիժորը սովորել է Նյու Յորքի Ջուլիարդ դպրոցում, արժանացել է Իրվինգ Բերլին դիրիժորական մրցանակի։ Նա տարբեր քաղաքների նվագախմբեր և փառատոններ է ղեկավարել։ Ջոն Նելսոնը իր ծննդավայր Կոստա Ռիկայի ազգային նվագախմբի գլխավոր հրավիրյալ դիրիժորն է։ Նվագախմբի տնօրեն Ռուզաննա Սիրունյանը պատմեց, որ հրավիրված դիրիժորին նախկինում ազգային ֆիլհարմոնիկը հյուրընկալել է։ Եթե կարողանում ենք ունենալ համապատասխան ֆինանսներ, բնականաբար կարողանում ենք տարին ավելի ճշգրտորեն պլանավորել և կարողանում ենք ավելի մեծ երաժիշտներ բերել Հայաստան։ Բարեբախտաբար այսօր ուխտագնացություն դեպի Բեթհովեն այս խորագրի ներքո փառատոնի, որ այս ամբողջ տարին կմեկնարկի և այսօր առաջին համերգն է, բնականաբար նաև շատ մեծ օգնություն ենք ստացել մշակույթի երիտասարդության, սպորտի, գիտության կրթության նախարարությունից և մեզ հեշտացել է կարծես թե ամբողջ տարին Բեթհովենյան շնչով կազմակերպելու համերգները։ Ֆիլհարմոնիկ նվագախմբի համար տարին անցնելու է ուխտագնացություն դեպի Բեթհովեն կարգախոսով։ Բեթհովենի ծննդավայրից Գերմանիայի Բոն քաղաքից մեր երկիրը եկել դաշնակահար Անդրեաս Ֆրիոլիխը։ Նա հիմա Մոցարտի թիվ 17 դաշնամուրային կոնցերտն է ներկայացնում։ Երաշտագետների բնութագրմամբ այս ստեղծագործության մեջ մարմնավորվել են Մոցարտի կոնցերտների նորարարական կողմերը։ Դաշնակահարը պատմեց, որ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ 8 տարի է, որ համագործակցում է։ Իմ և ֆիլհարմոնիկի համագործակցությունը պրոֆեսիոնալ մակարդակից վերածվել է ընկերական մակարդակի։ Այս անգամ նվագելու է Մոցարտի թիվ 17 դաշնամուրի կոնցերտը։ Ինչպես Էյնշտեյնն է ասել բնութագրելով Մոցարտին, եթե կանգնեք լճի կենտրոնում և տեսնեք խորքի քարերը, դրանք հենց Մոցարտն են։ Նա հիմնակարն է, խորքը։ Մոցարտը կարծես հիմնակար է երաժշտության մեջ։ Հրավիրված երաժիշտներն ու ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը ներկայացրին Նիլսեն, Մոցարտ և Բեթհովեն։ Այս համերգով մեկնարկեց նվագախմբի 2020-ի համերգաշրջանը։ Էդվարդ Թոփչյանի ղեկավարությամբ հիմա պատրաստում են Շտրաուսի ալպիական սիմֆոնիան։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Ձայնագիր։